Պայթյուն բենզալցակայանում, քաղաքացիների տարհանում, փլատակներից տուժածների դուրսբերում, առաջին օգնության ցուցաբերում։ Սարսափ ֆիլմի սցենար չէ, Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության հերթական տակտիկական ուսումնավարժանքն է, այս անգամ Արարատ քաղաքում։ Ըստ սցենարի, փրկարարները աշխատանքներ են իրականացնում երկրաշարժից տուժած տեղամասերում։ Աշխատանքներն իրականացվել են 3 տեղամասերում, ընտրվել է Արարատի բժշկական քոլեջը առաջի տեղամաս, երկրորդը բենզալցակայան, որտեղ իրականացվել է հրդեհաշիջման աշխատանքներ, և երրորդ տեղամասը երկրաշարժի հետևանքով մասնակի փլուզված շենք-շինության տարածքից մարդկանց փլատակների տակից դուրս բերման փրկարարական աշխատանքներ։ Ուսումնավարժանքին ներգրավված էին մարզային փրկարարական վարչության ստորաբաժանումները, պարեկային ծառայությունը, Արարատ բժշկական կենտրոնի անձնակազմը, շահագրգիռ կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ուսումնավարժությանը հետևում էին մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչներ։ Պարբերաբար անցկացվող վարժանքների նպատակը փրկարարների հմտությունների կատարելագործումը, ճգնաժամային իրավիճակներում արագ և ճիշտ կողմնորոշվելու կարողությունները զարգացնելն ու հասարակության պաշտպանվածությունը բարձրացնելն է։